Բացելով նոր պարտիտուրը, ես ձգտում եմ ստեղծագործության մեջ ըմբռնել առեղծվածային։ Դիրիժորը իմ կարծիքով պիտի զգա իրերի արարման գաղտնիքը, դառնա կոմպոզիտորի երկրորդ եսը, իսկ երաժշտությունը հորդում է ու իր կրակով կոտրում մարդկանց անտարբեր ու սառը հոգիները, ստիպելով նրանց մտածել, զգալ, տարապել ու ապրել։ Դրան ես ձգտել եմ միշտ, համոզված, որ ամեն կատարում ձգտում է դեպի առեղծվածային ու հավիտենականը։ Դիրիժոր Զավեն Վարդանյանի խոհերն են, ավելի ճիշտ հավատամքը, Տերտերյան, Ստրավինսկի, Բախ ու Վագներ մեր օրերի հայ և օտար կոմպոզիտորների գործերը մեկնաբանելիս։ Երբ պայթում է լռությունը, հակադրվում են կսկիցն ու ցնծությունը, անապական թախիցը, երբ վերջապես ճախրում են ունկնդրի ապրումները։ Եվ ոչ միայն նրա, դիրիժորն էլ յուրովի ունկնդիր է, վերացած իրենից, աշխարից, ամենայն ինչից։2015 թվական մարտի 29-ը Մշակույթի նախարարության հովանուն ներքո Հանրապետության արվեստի վաստակավոր գործիչ Զավեն Վարդանյանի 70-ամյակին նվիրված համերգը առանձնացավ մի քանի առումով։ Նախ մտահղացումը Հայաստանի պետական կամերային նվագախմբի տնորեն Նորայր Նազարյանին էր, ապա տաղանդավոր դիրիժորին միացյալ ողջունեցին պետական կամերային նվագախումբն ու մենակատարների պետական անսամբլը։ Բացառվեցին դիրիժորի անցած ճանապարհի մասին վերլուծական կամ նման օրերին հատուկ հիացումի խոսքերը։ Պարզապես մատուցվեց ճաշակավոր մի ծրագիր և սիրված դահլիճում թակավորեց միայն երաժշտությունը։ Այնուամենայնիվ Մշակույթի նախարարությունը հոբելյարին անակնկալ մատուցեց։ Ուզում եմ կարդալ Հայաստանի Հանրապետության Մշակույթի նախարար Հասմիկ Պողոսյանի հրամանագիրը, որով մեր մայեստրոն հայ ժամանակակից արվեստի քարոշչության զարգացման և տարածման գործում ունեցած նշանակալի ավանդի համար պարգևատրում է Հայաստանի Հանրապետության Մշակույթի նախարարության բարձրագույն պարգևով, ոսկե մեդալով։ Դարձյալ ինքնատիպ ու առինքնող էր Զավեն Վարդանյանը, ոչ միայն կատարողներին հղված նրբակիրթ ու ժողովող դիրիժորական իրեն հատուկ ուղղորդումներով, այլև դահլիճը զսպանակված պահելու կարողությամբ։ Չմոռանամ ընդգծել, որ առաջին բաժնում հնչեց Շուբերտի 4-րդ սիմֆոնիան, Սիրանուշ Գասպարյանի կատարմամբ 2 երգ, իսկ երկրորդ բաժնում Զավեն Վարդանյանը իր հոբելյանը նշանավորեց
Մենդելսոնի 4-րդ սիմֆոնիայի մեկնաբանումով։ Հատկանշական է եւս մի հանգամանք, այն, որ եւ դիրիժորը, եւ նվագախումբը գիտեին, որ այս համերգը այլ կշռութներով է ալեկոծելու եւ խմբավարին, եւ կատարողներին, եւ արվեստասերին, քանի որ հայոց երկնակամարում բորբոք թափառում էր, դարից էլ երկար հիշում եմ եւ պահանջում տեսլական։ Զեյթունը ունեցել է 4 թաղ։ Այդ թաղերից մեկում, որը կոչվում էր Ղալղալայ, ապրել են իմ ծնողները եւ նրանց նախնիները, ուրեմն 700 տարի ապրել են այդտեղ։ Հայրս պատմում էր, որ ձորերից, զեյթունի ձորերից մեկի անունը դրել են Անի, ծույ նշանակում է բարբարով ձոր, ի հիշատակ իրենց ծննդավայրի, Անի քաղաքի։ Մեր գերդաստանը եղել է Ղալղալայ թաղի 3 տանուտերներից մեկը, Վարդանյանները, դա մերոնք են, Անդրեասյանները եւ Հաջի Կարապետյանները, որոնք նաեւ ազգակցական խնամիական կապ են ունեցել։ Երբ սկսվեց հայկական ջարդերը 1915 թվին, եւ ահա երբ ստիպած են եղել արդեն վերջնականապես թողնելու իրենց ծննդավայրը, հայրս մտել է այն ջոկատի մեջ, որը Արամ Բեկ Չոլախյանի գլխավորությամբ կռվելով 5-6 ամիս կռվելով թուրքական, ուրեմն զինվորական ուժի դեմ, եկել հասել է Քիլիս եւ հանձնվել է ֆրանսիական օկուպացիոն բանակին։ Այդ ջոկատը եղել է 1500 հոգեանոց, բայց Քիլիս են հասել 153 հոգի, իսկ մայրս, մորական տատս անցել են Տերեզորի անապատներով եւ նույնպես հասել են Հալեբ։ Մայրս պատմում էր այն բոլոր դաժանությունները, որ իրենք տեսել են այդ ճանապարհին, այդ ամիսների ընթացքում, այդտեղ նրանք կորցրել են իրենց, մայրս կորցրել է իր եղբորը, Հարություն անունով իր եղբորը, որը խեղդվել է Եփրատի ջրերի մեջ, 7 տարեկան երեխա եղել։ Բեմ նվագախում դահլիճ, 4 տասնամյակ այս խառնարանի օրնանքով է շարունակվում Զավեն Վարդանյանի երթը մեր երաժշտական աշխարհում, սակայն այս անգամ կարծես դահլիճը անսահման մի տարածք էր, եւ այնտեղ էին հետո պիտի խոստովաներ Զավեն Վարդանյանը, հայոց գողգոթան անցածները, զեյթունցի Վարդանյանները, բոլորը։ Իսկ մորաքրոջս փախցրել են արաբ բեդվինները, եւ ինչպես հետագայում արդեն պարզվեց, շեյխը մորաքրոջս ամուսնացնում է իր տղաներից մեկի հետ։ Հալեպում ապրած ժամանակ լուր տարածվեց, որ մորաքրոջս տեսել են ճանապարհին, ուրեմն այդ բեդվին ցեղերի վրանների մոտ։ Ստեփան Ալադյաջան գրողը մեր, նրա հայրը աշխատում էր Հալեբից Դամասկոս Բեռներ տեղափոխող մեքենայի վարորդ էր, անունը Եղիա էր, եւ նա նկատում է մի երիտասարդ աղջկա, մոտենում է, իրեն ծանոթ է թվում, մոտենում է նրան, ասում է՝ դու հայ ես, ասում է՝ այո, ասում է՝ ծնողներիդ հիշում ես քրոջդ, ծնողներիդ եղբորդ, նա տալիս է անուններ։ Եղյան վերադարձել է, ուրեմն Հալեբ, հանդիպել է մերոնց եւ ասել է՝ գիտեք, մամայիս անունը Լուսիկ էր, Լուսիկ, կարծում եմ, որ քո քրոջը ես տեսել եմ, եւ պայմանավորվում են, որ Եղյան կփախցնի եւ կբերի մորաքրոջս, որի անունը եղել է Մարիամ։ Ուրեմն հաջորդ անգամ, երբ Եղյան Հալեբից նորից Դամասկոս է Բեռներ տեղափոխում, հանդիպում է այդ հայ աղջկան եւ ասում է, որ գիտես, քո մայրը եւ քույրը կենթանի են եւ ապրում են Հալեպում, եւ պայմանավորվում են, որ հետ վերադառնալիս ինքը կփախցնի։
Եվ գբերի իր քրոջ եւ մորմոտ եւ այդպես էլ անում են հայրիկիս պատմածները երբ մեր տանը հավաքվում էին մյուզեի տունցիները որոնք նույնպես այլ ջոկատներում են եղել եւ գրվել են թուրքերի դեմ ես նրանց արանքներն էի նստում ինձ շատ հետաքրքիր էր այդ պատմությունները լսելը այստեղ ինչ եղավ այնտեղ ինչպես եղավ նրանք շատ ծանր լսելու համար շատ ծանր պատմություններ էին մանավանդ մամայիս պատմածները որ այդ 2-3 ամիսը որ նրանք անցել են դերելզորի անապատներով ինչ դժվարությունների են հանդիպել մարդիկ սովից ծառավից հասել են նույնիսկ խելագարության ահա թե ինչու բրկված ջղերով բարձրացավ բեմ փորձերի ժամանակ էլ նույնն էր Ես Հալեպում ծնվածս բոլորեցի 70-ս, իսկ նրանք հազարներով մնացին 5-6-10 տարեկան։ Մի ամբողջ դար նման մտորումների պահերին հայոց որ կողմերում էլ լինես, ոտքերդ այրում են դերձորի ավազները, ու առավել ես համոզվում, որ հավերժեն հորիզոնից անդին, ասենք Զեյթունից եկող, անընդմեջ եկող կանչեր։ Մինչև այսօր հիշում եմ նրանց դեմքը, նրանց դեմքի արտահայտությունը, նույնիսկ լսում եմ նրանց ձայնի տեմրը, մինչև այսօր ականջիս մեջ են դրանք։ Դրանք միշտ են դիրիժորի հոգու մեջ, Նազարեթ հոր ձայնով, նրա երազով։ Այդ օրն էլ եկան ու աննկատ ընդելուզվեցին Շուբերտյան նվագներին, իսկ երբ սկսեց Մենդելսոնի սիմֆոնիան ծավալվել, ձայներն ավելի մոտեցան։ Հանդարտվիր, դարձյալ խոստովանում է Զավեն Վարդանյանը, հանդարտվիր, ասում էի ինքս ինձ, ու ականջ դիր, քրքրիր գերդաստանիտ շշուկների Մատյանը։ Թե կարող ես փարվիր Զեյթունի լեռներում մարտնչած Նազարեթ հորդ ու զինակիցների լուսանկարներին, անշիրիմների աճումներին, հիշիր ու պահանջիր, խոսիր ներսդ պարուրող աղոթքը, հայր մեր, որ երկնքում ես։ Եվ հավատա, որ աղոթքդ Էջմիածնից ծիծեռնակաբերդից սահելով, ամեն սահման ջնջելով, Հայրենի հողը ցնցելով պիտի հասնեն լեռներում մնացածներին, հավատքով ապրողներին, արթնացող ճեղքված հոգիներին ու կծաղկի տիրոջը սպասող հողը, կծաղկեն քարերը։ Եվ երբ եկավ ներգաղթի ժամանակը 1946-47 թվականին Զեյթունցիների մեծ մասը Հալեպից, Դամասկոսից և Բեյրութից վերադարձան Հայաստան։ Երբ որ եկանք այստեղ, ուրեմն առաջարկել են նրանց այսօրվա Այգեստանը, Չարենցի փողոց այնտեղ ապրելու համար, բայց մերոնք Զեյթունցիները հրաժարվել են ասելով, որ իրենք խնդրում են մի տեղ տալ իրենց, որ նման լինի իրենց հայրենիքին, այսինքն սարեր, բլուրներ, քարեր, դաշտավայրներ այսպես և ուրեմն կառավարությունը որոշել է այսօրվա որտեղ Մայր Հայաստանն է կանգնած, որ կոչվում է Զեյթուն, այդ տարածքն են տվել, որտեղ բացարձակապես ոչինչ չկար։ Եվ այդտեղ սկզբում ապրում էին գերմանացի գերիների կառուցած տներում, դրանք երկու հարկանի 4 ընտանիքների համար նախատեսված բնակարաններին, մինչև որ ներքին Զեյթունում այսօր կա ներքին Զեյթունում կառուցել են իրենց տները եւ մինչև սերնդե սերունդ իրենց մեծ մասը արդեն չկա, բայց նրանց սերունդները մի մասը դեռ շարունակում է ապրել այդտեղ։ Հիշիր, հիշողության ժամապահը նաև դու ես,
ու համոզիր ունկնդրին, որ դահլիճում մեկտեղված են 1.5 միլիոն չանհետացող կենսագրություն, չանհետացող պահանջատեր, չանհետացող ստվերներ, որ օրորվում են Շուբերտյան, Մենդելսոնյան նվագների ալեբախումից։ Սա է քո հարցումների ու սպասումների որոնումի ճանապարհը, Զեյթունցի տնավեր գերդաստանի արարող լաճ Զավեն Վարդանյան։ Տխուր մարդ էր, շատ հաճախ ճաշելուց հետո նստում էր մեր այգու խաղի թփիտակ և ժամերով ինչ-որ մտորումների մեջ էր, մի անգամ նրան տեսա լաց լինելիս, մոտեցա, ասացի, պապա, մենք հայրիկ էինք, ասում, ինչ է եղել, ձայն չէր անում, և շատ պնդեցի, ասաց, եղբայրներից հիշեցի, իրենք 5 եղբայր են եղել, եղբայրներից մեկը Մարաշում վարժապետ է եղել, որին կախել են, մյուս եղբայրներին նույնպես, իսկ փոքրիկին իր հետ է վերցրել, ջոկատի հետ միասին լինելու համար չի թողել մենակ, բայց հայրս ասում էր, որ մի կրվի ժամանակ թիկունքից այնպիսի իր խոսքերով եմ ասում, կարկուտի պես փամփուշտները գալիս էին և մտածելով, որ փոքրիկ երեխան իր ուսերին լավ թիրախ է գնդակների համար, թողել է, իջեցրել է, թողել է ինչ-որ մի թփիտակ, պատվիրելով, որ չշարժվի այնտեղից, մինչև ինքը կվերադառնա։ Երբ կռիվը երեկո եղել, կռիվը դադարել է, եկել է այն թփի մոտ, որտեղ թողել էր իր եղբորը, բայց տեսել են այլևս չկա, ըստ երևույթին նշան է եղել նրա անունը, նշանիկը ինքը փորձել է ինչ-որ տեղ շարժվել բան և կորցրել է, մի խոսքով իրար կորցրեցին, մի ժամանակ լուր հասավ, թե նրան տեսել են Դամասկոսի շրջանում, բայց հայրիկս հետարքրվեց և ոչ մի բան լուրը չհաստատվեց։ Զեյթուն նարյուն, հոգի, հող է ու ջուր, բնանկար, որի գույների մեջ խլանում են հորեղբայրների վերջին խոսքերը, երբ աչքն ընկնում է հայտնի այս տեսարանին, Հալեպում ծնված հայ դիրիժորի սիրտը կծկվում է, կարծես տեսնում է հորեղբայրներին, որ մինչ օրս օրորվում են եղերական ու անբասիր։ Ժամանակը չի հեռացրել, մեզ մեր երկրից, ընդհակառակն ասում է, կրճատվել է հեռավորությունը։ Այս միտքն այո չի լքում վերապրողների շարավիղներին։ Զավեն Վարդանյանն ասում է, երբեմն բեմից, ծիծեռնակաբերդի բարձունքից, ներսում ալիքվող հնչուններով պարզապես կարող է սլանալ ու գտնել հայրական տունը, այնպես մտովի, բայց տեսնես, ով է այսօր բացում ու փակում տան դուրը, ով է ներս ու դուրս անում, բանալին Նազարեթ հայրը խունացած թելով սրտին մոտ էր պահում, շատ մոտ։ Անընդհատ ուզում էր լինել իր անցած կյանքի հետ, իր ծննդավայրի հետ, իր եղբայրների, քույրերի, իր ծնողների հետ, ինձ թվում է, թե նա ավելի շատ այնտեղ էր, քան իրական կյանքում։ Հայրիկս ուխտ էր արել, որ թութ պիտի չուտի, մինչև իր ծննդավայրը չվերադառնա։ Անցան տարիներ, արդեն 60-ական թվերն էր, Զեյթունցիները հավաքվեցին, ասացին, Նազարեթ, արդեն մենք մեր ծննդավայրը, ինչպես հասկանում ենք, գնալ, վերադառնալ չենք կարող, բայց հիմա էլ ապրում ենք մի թաղամասում, որը կոչվում է Զեյթուն, արի քանդենք քո երդումը, ազատվիր դրանից։ Եվ հավաքվեցին, այդպես ինչ-որ մի պսակ հյուսեցին ուրենո ճյուղերից,
դրեցին գլխին Տեր հորը, Զեյթունցի Տեր հայր ունեինք, բերեցին այնտեղ մեր տուն եւ նա աղոթք կարդացան եւ այդպես նա ազատվեց այդ երթումից եւ երբեմն թութ էր ուտում։ Շատ ժուժկալ մարդ էր, ինքը շատ սիրում էր որսորդություն, ուներ երկու զենք եւ հաճախ էր գնում դեպի Գառնո սարերը, լեռները որսորդություն անելու։ Հիմա էլ Զավեն Վարդանյան որդին տեսնում է հոր լռությունը Գառնիում։ Նա յուրաքանչյուր նյարդով զեյթունում էր, ճամփորդի պես էր ապրում, նրան ապրեցնում էր վերադարձի հույսը։ Եկանք 47-ին, եղբայրս ավարտեց կենսաբանական ֆակուլտետը համալսարանի, քույրս բանասիրականը, ես էլ կոնսերվատորիան։ Այսպես մեծացանք դժվարությունների մեջ, ուրախությունների եւ տխրությունների մեջ։ Արվեստի վաստակավոր գործչի հոգու պարունակներում աշխարհի մշակույթն է, երաժշտությունը։ Այս պահերին տեղին է հիշել Էդվարդ Միրզոյանի եւ Ալեքսանդր Հարությունյանի բնորոշումը։ Կան երաժիշտներ, ովքեր կամ տաղանդավոր կատարողներ են, կամ տաղանդավոր կազմակերպիչներ։ Զավեն Վարդանյանը այն եզակիներից է, ով իր գործունեությամբ զուգորդում է տաղանդավոր կատարողն ու կազմակերպիչը։ Նա արտասահմանյան ժամանակակից երաժշտության նուրբ եւ բարձր մակարդակով հնչեցնողն է մեզանում։ Նրա գործնեության գագաթը պիտի համարել ակտիվ մասնակցությունը հայ արդի կոմպոզիտորների գործերի ստեղծման ու կատարման մեջ։ Հայ կոմպոզիտորական դպրոցի նվաճումները կամերային երաժշտության ժանրում աներկբայորեն կապված են Զավեն Վարդանյանի անվան հետ։ Այնինչ արեցին Արտեմի Այվազյանը հայ էստրադային երաժշտության ժանրում, Ավետ Գաբրիելյանը կվարտետի ժանրում, Թաթուլ Ալթունյանը ժողովրդական երգու պարի ժանրում, նույնն արեց Զավեն Վարդանյանը հայ կամերային նվագախմբային երաժշտության ասպարեզում։ Դիրիժոր Զավեն Վարդանյանին ու նրա կատարումներին հատուկ է բնական արտիստիզմը, մեկնաբանման խորությունն ու հուզականությունը, ֆրազների քանդակային բնույթը, ստեղծագործության ձևի անթերի ընկալումն ու մատուցումը, խրսխված կատարման բարձր եվրոպական մակարդակին։ Այս խոսքերին հավելենք պարզ մի թվարկում։ Զավեն Վարդանյանը գերմանա-ավստրիական երաժշտության բարեկամների ընկերության հիմնադիր նախագահն է։ Հիմնադիր նախագահն է նաև հայկական Շեքսպիրյան ընկերության։ Չմոռանանք Բախյան-Վագներյան ընկերությունները եւ իհարկե Երևանի կամերային նվագախումբը։ Զավեն Վարդանյանը տնորինել է նաև հայ հոգևոր կենտրոնը։ Եվ այսպես շարունակ կարող ենք թվարկել։ Զավեն Վարդանյանի կենսագրության կարևոր պայմաններից մեկը հետևյալն է. նա հիմնադրել եւ իրականացրել է տասնյակ փառատոներ։ Անշուշտ սա բեմի մարդու իրականացրած ծրագրերի ոչ լրիվ ցանկն է։ Եկեք վերհիշենք դրվագներ ու հանձնվենք մարդկանց երկիրը իր հերթին մի կաթիլ բարությամբ անընդհատ ցողելու պատրաստ արվեստագետի վաղցանքին։ Օրերի դժվար ընթացքի մեջ հայտնություն էր մենակատարների համերգը։ Այն կարելի էր գուցե եւ կոչել հիմներ, հիմներ, որ նվիրումի խոնարհումներ ունեն, տարապանքը լույսով ներկելու գինովություն, սիրո ու կյանքի փարաբանության հնչյունների հորձանք, թովե մի սիրտ մաշող աղմուկի դեմ դյութիչ պարունակներ, մարդկային կրքերը երբեմն շիկացումով, երբեմն մարող ձայներով ավելին այլաբանորեն պատկերելու տենչ, վերջապես եղիցի լույսի ավետում։ Եվ հիմա քիչ է ասել, թե Զավեն Վարդանյանի ղեկավարությամբ 13 մենակատարների Անդրանիկ համերգը նորովի էր ու թարմ։ Զի խորքային ընդգրկումներով ավելին համոզեց նորաստեղծ անսամբլի բեմելը։
Առաջին գործի կատարումով իսկ ակնառու դարձավ խմբի հավատամքը, մոնումենտալություն, ստեղծագործության հյուսվածքը բացահայտելու անթաքույց զգացմունքայնություն ու ճաշակ։ Ձերքբերում, որին միայն մի դեպքում են հասնում, երբ ճանաչված խմբավարը չի շեղվում ստեղծագործական սեփական ուղուց, երբ խումբը ձույլ ենթարկվում է դիրիժորական խոկումներին, ամենազոր փայտիկի ձգողական դաշտում, երանելի վիճակ կատարելության ճանապարհին։ Անտարակույս հոբելյանական համերգը Զավեն Վարդանյանի համար ամենից առաջ հոգու տուրք էր։ Հայոց ցավի մեկ դարը լուսավոր ու հերոսական հնչյուններով գողողելու բացառիկ մի տենչ։ Բացառապես, ոչ թե հիմնականում, բացառապես հերոսական ստեղծագործություններ եմ ծրագրել, որտեղ ես կարծում եմ, ես համոզված եմ, որ մենք վերածնվել ենք։ Այն, ես միշտ ասում եմ Ծիծեռնակաբերդի այդ խոնարհված պատերը, որ ինձ համարժեք է, որ մայրեր են դրանք, ինձ համար դրանք խոնարհված մայրեր են, բայց դրանց կողքին կա վերածնունդ խորհրդանշող այդ սյունը, ես կարծում եմ, որ դրան մենք ավելի շատ նշանակություն պիտի տանք, դա պետք է մեզ համար լինի ելակետային այսօր, ուստի իմ ծրագրերը ելնելով այդ համոզմունքից կլինեն բոլորը հերոսական ստեղծագործություններ։ Ուրեմն դեռ բացահայտումների տանող նոր համերգները արչևում են, դեռ կիսատ է 70-ամյակի շեմը հատած դիրիժոր Զավեն Վարդանյանի ասելիքը, հոգու տուրքը, ում և ոչ միայն նրա հիշողության թոնիրը տակ պահող նախնյաց ստվերների ուրվականները սպասումով, այո սպասումով դեռ թևում են արևմտահայոց անապակ լեռներում։